մեր արդյունաբերության կեսը հենց մայրաքաղաքում է կենտրոնացված։ Բնակչության ու արդյունաբերության նման կենտրոնացվածությունը ոչ միայն քաղաքի տարածքի, այլև բնակչության համար մեծ ծանրաբեռնվածություն է, որից էլ առաջանում է շրջակա միջավայրի աղտոտումը։ Բոլորս գիտենք, որ փոշին մթնոլորտի հիմնական աղտոտիչներից է։ Մայրաքաղաքում փոշու արկայությունը պայմանավորված չէ միայն մարդացին գործոններով, որոնք բավական շատ են, տարբեր արտադրություններ, մեքենաներ և այլն։ Մեծ քանակությամբ փոշի Երևան է գալիս աշխարհի տարբեր անկյուններից, ասենք Սահարայի անապատից։ Ամեն տարի քամին այդ անապատում օդ է բարձրացնում ու աշխարհով մեկ տարածում 60-ից մինչև 200 միլիոն տոննա փոշի, որն հասնում է յուրաքանչյուր քաղաք, ավելին յուրաքանչյուրիս բնակարան։ Փոշու դեմ պայքարի ամենաարդյունավետ տարբերակը Թամանյանի նախագծմամբ Երևանը կանաչ գոտիներով շրջապատելն էր։ Նախատեսվում էր, որ հետագայում էլ իրականացվելիք շինարարությունների ու վերակառուցումների ժամանակ կանաչ պատնեշները կպաշտպանեն քաղաքը Փոշուց։ Թամանյանի քաղաք պարտեզի սկզբունքով նախագծած Երևանն իրոք հավակնում էր դառնալ տարածաշրջանում ամենականաչներից մեկը։ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության մոնիտորինգի կենտրոնը մայրաքաղաքում տեղակայված 5 դիտակետերի շնորհիվ ֆիքսում է օդային ավազանի աղտոտվածությունը։ 2006 թվականի փետրվարին կառավարությունը հաստատեց օդն աղտոտող նյութերի սահմանային թույլատրելի կոնցենտրացիաների նորմատիվները։ Փոշու թույլատրելի քանակը օդի 1 խորանարդ մետրում 0.15 հարյուրորդական միլիգրամ խորանարդ մետր կարող է լինել։ Վիճակագրական տվյալների համաձայն, սակայն 1980-ականներից մինչ այսօր մայրաքաղաքում փոշու քանակը սահմանային թույլատրելի կոնցենտրացիայից միշտ բարձր է եղել։ Շատ կարևոր է, թե փոշով քաղաքի մակերեսը ինչ է թափվում։ Կոնկրետ մեր հետազոտությունները ուղղված են եղել ծանր մետաղների պարունակությունների որոշմանը։ Եվ տեսած, որ Երևան քաղաքի տարածքում ունենք 8 ակտուալ ծանր մետաղներ, որոնցից են մոլիբդենը, կապարը, պղինձը, ցինկը, նիկելը, խրոմը, կոբալտը եւ արծաթը։ Մեկ օրում մարդը շնչում է 12000 լիտր օդ, որի 1 լիտրը պարունակում է մինչև 500000 փոշու հատիկ։ Կախված փոշու քիմիական կազմից, մասնիկների ձևից ու չափից, կենսաբանների հավաստմամբ մարդու օրգանիզմում փոշին կարող է արտահայտվել գրգռող, ալերգիկ ռեակցիաներով, աչքի, մաշկային հիվանդություններով։ Առավել վտանգավոր են փոշու մեջ առկա քաղցկեղածին ծանր մետաղները։ Դրանց բաղադրամասերն իրենց բացասական ազդեցությունն են թողնում նաև սիրտանոթային և կենտրոնական նյարդային համակարգերի բջիջների վրա, ինչն այսօր բժշկության և կենսաբանության կենտրոնական խնդիրներից մեկն է։